Դուրպը անցած գնացած տարիների ընթացքում ես քիչ առաջացրեցի գերեզմանացով հայոց ցավոք ավելացել են նոր գերեզմանակարերը իսկ դա նշանակում որ գաղութը պակասել է գնացել են վերջին մոհիկանները ինչպես ես տարիներ առաջ իմ ֆիլմում նշեցի ֆիլմերից մեկը հենց այդպես էլ կոչվում են վերջին մոհիկանները իսկապես գնում են վերջին մոհիկանները ինչ է տեղ ունում գաղութում այսինքն տարիքավոր մարդիկ գնում են ձեռնոցում այսօր մնացել են 10-14 մարդ, ինչ է տեղի ունենում։ Նախ ասեմ, որ բնական է, այդ ընթացքը բնական է, որովհետև ժամանակի առումով մարդիկ զերանում են եւ նրանք կաշճանաբար պետք է լքեն ֆիզիկապես մեզ, պետք է գնան գաղութից։ Բայց մեզ համար հատկապես այստեղ Կալկատայում, քանի որ գաղութը փոքրաթիվ է, յուրաքանչյուր հայի մահ շատ ցավ է, որովհետև ինչպես նշեցիք, այո, վերջին մոհիկանները, Կալկատայի վերջին մոհիկանները հեռանում են, գնում են։ Նշեմ, որ այս ընթացքում, որ 1 տարի եւ կես է այստեղը, արդեն 3 թաղման արարողություն եմ կատարել։ 3 հոգի հեռացել են գաղութից։ Բայց միևնույն ժամանակ ասեմ, որ մեր հույսը գաղութի վերածախման եւ գաղութի կրկին վերածնունդի հույսը կրկին ու կրկին մնում է դպրոցը, Կալկատայի հայոց մարդասիրած վարժանը, որ պետք է աստիճանաբար փոխանվի, նորոգվի այս գաղութը նորից ունենա իր ծաղկումը։ Այսինքն փաստորեն սրանք դարա ճշմարտություններ են, որ կան եւ գոյությունն են եւ այսօրվա կատարվող աշխատանքն կամ գործը հենց նպատակաուղված է, որ 10-20 մի օր մենք ունենանք երիտասարդ գաղութ, 10-20 մի օր իսկապես այս գերեզմանակարերը միայն դառնան պատմություն եւ ասենք մեր ներկայությունը այսպես է եղել։ Այսինքն հենց վարժանի միջոցով դուք փորձ եք անում արդյոք, որպեսզի այստեղ ապրող հայերի մեջ հայկականը արտնասնեք, այստեղ ապրող հայերին մղեք, որ իրենց զավակներին վարժարան բերեն եւ այլ եւ այլ այսպիսի խնդիրների շուրջը կուզենայի, որ դուք ձեր խոհերն ու մտորումներ արտահայտեիք։ Անշուշտ մենք այդ նպատակը ունենք, այդ բարի նպատակը ունենք գաղութը նորոգելու, ոչ թե երիտասարդացնելու եւ նորոգելու, որովհետև հնկայոց գաղութը երիտասարդ գաղութ չէ, պատմական հին գաղութ է եւ կարիք ունի նորոգության, կարիք ունի նոր սերունդի։ Մենք հորդորում ենք, որպիսի տեղական հայերը իրենց զավակներին բերեն ճեմարան, որպիսի տեղական հայերը կարողանան շփվել հայկական հոգու հետ, կարողանան շփվել հայոց լեզվի հետ, կարողանան հիշել իրենց նախնիների փառքը, իրենց նախնիների անցյալը, եւ դրանով ոգևորվելով կարողանան այժմյան իրավիճակում դեր կատարել գաղութի մեջ։ Ցավոք սրտի պետք է նշեմ, կան մարդիկ, կան հայեր, որոնք մի տեսակ աստիճանաբար օտարացել են, մեկուսացել են գաղութից, մի տեսակ հեռացել են հայ գաղութից, սակայն ես ինչպես նշեցի, յուրաքանչյուր հայի գոյություն այստեղ մեզ համար շատ թանկ եւ մեծ նշանակություն ունի։ Հետեւաբար մենք փորձում ենք տարբեր ճանապարհներով, փորձում ենք ջանք չխնայելով այդ հայերին վերադարձնել իրենց ընտանիքը, հայկական ընդհանուր ընտանիքը, որպեսզի այդ հայերը կարողանան շփվելով, հասկանալով, գիտակցելով վերադառնան իրենց հայոց ընտանիքը եւ կարողանան նպաստ բերել մեր փոքրաթիվ գաղութին, համայնքին։ Շնորհակալություն, պարոն Բայբուրցյան, համեցեք, եկեք այստեղ, այստեղ է գտնվում մեր հնդկական գաղութի երևելի մարդկանցից մեկի, Մեսրոպ Սեթի գերեզմանը, որը հեղինակել է «Հայերը Հնդկաստանում» գիրքը, կուզեի ձեզ դիմել որպես պատմաբանի։ Արդյոք ոչ միայն Սեթի գործ, այլև հայ-հնդկական հարաբերությունների նոր ծիրը այսօր մենք կարող ենք այս տարասկզբին ամփոփել, նոր մոտեցումներ որթե գրել եւ ելնելով անցյալի դասերից փորձել հայոց կյանքը շարունակել կազմակերպել այստեղ, եթե չեմ սխալվում, դուք նաեւ դոկտորական ատենախոսություն եք պաշտպանում, ցանկանում պաշտպանել
դելիում, ներույան վան համասանում, արդյոք ինչ դասեր պիտի սովորենք և Մեսրոպ Սեթի ներկայացրած ժամանակագրությունից և դասերից և ընդհանրապես ընդկահայ գաղութի ժառանգությունից։ հիշատակության արժանի պատմությունը և ոչ միայն հնդկահայության նաև ամբողջ հայության, ամբողջ աշխարին ներկայացրեց մեր հարուստ անցյալը այս հետաքրական երկրում։ Մեսրոպ Սեթի հայերը Հնդկաստանում գիրքը պաստորեն իր ժամանակի համար, Մեսրոպ Սեթը ապրել է մինչև 1939 թվականը, եղած ամենաամբողջական համընդգրկուն աշխատությունն է հայերի մասին։ Այստեղ է հանգչում, ինչպես դուք նշեցիք, հայտնի այս պատմաբանը։ Նաև ավելացնեմ, որ այսօր իսկապես նկատվում է անհրաժեշտությունը նոր աշխատության, նոր ուսումնասիրությունների, որ կարող է ավելի ծավալուն, նոր աղբյուրներ օգտագործելով վերհանել մեր ազգի պատմությունը։ Նաև գտնվելով այստեղ հայկական այս գերեզմանատանը, ասեմ, որ շատ հետաքրական է հայ գաղթօջախի պատմությունը այստեղ, նույն այս գերեզմանակարերից կարելի է հետևյալ եզրակացություն անել։ Մեծամասնության վրա գրված է ծնված նոր ջուղայում, նաև այլ վայրերում, Երևանում եւ այլն, բայց մեծամասնությունը նոր ջուղայում, որը վկայում է, որ դարերի ընթացքում հայերը ապրելով այստեղ, բայց մնայուն, ինչպես ես ասում եի, դասական իմաստով համայնքի չի վերածվել, այլ հիմնականում հայերը եկել, սովորել այստեղ, աշխատել եւ այնուհետեւ գնացել են, ահա վասիկ դրա ապացույցներից մեկը։ Բայց նաեւ չմոռանանք նշել, որ այստեղ հանգչող հայերը եղել են ժամանակին պարծանքը ոչ միայն հնդկահայության, այլ նաև ամբողջ աշխարհի հայության, իր բարեգործությամբ, իրենց բարեգործությամբ շենացնելով, կառուցելով, կանգնացնելով ոչ միայն Հնդկաստանի կարևոր հայկական հուշարձանները, դպրոցները, եկեղեցիները, այլ նաև հեռավոր Իտալիայի, Ռուսաստանի և այլ վայրերի, Հայաստանի և այլ վայրերի։ Եվ հետաքրքիր միրողությունն էլ այստեղ նկատում, ասենք գերեզմանակարերը շատ դեպքերում կարող են պատկերացումներ տալ, ասենք այդ ժամանակների միգրացիոն գործընթացների մասին։ Ձեր ասած նշած նոր ջուղայեցի, երևանցի, մի 4-5 տապանակարի վրա ես այդ բոլորը տեսա, Թիֆլիսցի, պիտի ենթադրել, որ միգրացիոն ճանապարհը մեր հայրենակիցներին Երևանից, Թիֆլիսից բերել է Պարսկաստան, նոր ջուղա, այնուհետև նրանք շարժվել են դեպի Հնդկաստան, շատերը, ինչպես երևում են, ինչպես տապանակարին վկայում, մնացել են, ընտանիք են կազմել, գործ են դրել, անուն են հանել, պատմություն են ստեղծել, իսկ մասը թողել գնացել են, այսինքն ի՞նչ է ձեր կարծիքով նրանց համար եղել պատճառ, մի մասը մնացել են, մյուսները շարունակել են, ասենք Նոր Զելանդիա, Ավստրալիա և շատ այլ երկրներ, գուցե կլիմանը եղել պատճառը Կալկատայի, բայց նույնքան և տաք ջերմությունը Կալկատայի, մի խոսքով ինչի մասին է վկայում պատմությունը այս մարդկանց մասին։ Նախ պետք է ելնենք նրանից, որ այստեղ հաստատված հայերի մեծամասնությունը եղել են վաճառականներ, և երբ որ 16-17-րդ դարերում հայությունը, հայ վաճառականությունը համաշխարհային կարևորություն ունեցող դեր է ստանձնել առանց չափազանցության, արևմուտքի և արևելքի միջև այդ տարանցիկ առևտրի նույնիսկ մենաշնորը ունենալով, բնական է, որ եկել Հնդկաստանում են հանգրվանել, որովհետև Հնդկաստանն է, որ այդ տարանցման ուղիների վրա է գտնվում և կապող օղակ է հանդիսանում բազմաթիվ երկրների տարածաշրջանների, և այնպես է եղել, որ իրենց վաճառականության առևտրի շահերը ստիպել են, պարտադրել են, որպեսզի այստեղից նաև նրանք տեղափոխվեն, ասենք Սինգապուր, տեղափոխվեն նորից Իրան, տեղափոխվեն այլ երկրներ, և այդ բնական ընթացքից ելնելով չեն մնացել այստեղ, և միակ կարող եմ ասել կենտրոնը, որը մնայուն կերպով բերել հայերին այստեղ, պահել է առնվազն տարիներ շարունակ, դա եղել է դպրոցը, դա եղել է դպրոցը, իսկ Հակառակ Բարագայում Մադրասը եւս կարող էր այսքան հայություն ունենալ, կամ Ագրայի մեր եկեղեցին մեր հայությամբ կարող էր մնացածնել, իսկապես որ դպրոցն է կարողացել
դրես պահպանել վերջին մոհիկաններին։ Այո, իսկապես դպրոցը մարդասիրած վարժարանը եւ նաեւ պատահական չէ, եթե գնանք դեպի պատմություն, նայենք եւ նաեւ ներկան ուսումնասիրենք, կտեսնենք, որ Հոնկոնգում, Սինգապուրում, Մալայզիայում նույնիսկ եւ այնուհետեւ արդեն ավելի ուշ շրջանում Ավստրալիա, Մեծ Բրիտանիա մեկնած հայերը բոլորը ծագում են Հնդկաստանից կամ Նորջուղայից, բայց ապրել են Հնդկաստանում։ Եվ այս պարագայում մեր խնդիրը, հայրակելական եկեղեցու խնդիրը մնում է պահպանել, փայփայել վարժարանը որպես հայապահպանության հանգրվան եւ կղզյակ Հնդկաստանում։ Այո, իսկապես այդպես է եւ նաեւ առիթը պատե համարելով ուզում եմ ասեմ, որ ընդամենը 1.5 տարի է, որ հայր սուրբը, հայր Ղևոնդը այստեղ է գտնվում, բայց այդ մեր փայլուն հոգևորականի գործունեության շնորհիվ մենք վերջին այս շրջանում ականատեսնենք վերածննդի այդ շարժման, որի մասին խոսում ենք, բոլորովին փոխվել է ամեն ինչ եւ իր հոգատար վերաբերմունքը, վերաբերմունքի դրսևորումները մենք տեսանք ոչ միայն դպրոցում, նաև այս փոքրաթիվ համայնքի ամեն մի անկյունում դա հստակ երևում է եւ ուղղակի մեզ համար դա բախտավորություն էր, որ վեհապար հայրապետը հայր Ղևոնդին ուղարկեց այստեղ։ Եվ աստված մի արածե, որ Կալկատայում հայոց ներկայության միակ հանգրվան այս գերեզմանոցը լինի կամ եկեղեցիները։ Եկեք բոլորս իսկապես հույս հայտնենք և հույսի հետ մեկտեղ վստահություն, որ այս համայնքը, ինչպես դուք ասեցիք, վերջին մոհիկաններով չէ, որ պետք է ավարտվի եւ միայն մենք դեպի պատմություն նայենք, ուզում ենք դեպի ապագան նայել, ուզում ենք դեպի ապագան նայել այս երկրում, որը բարեկամ երկիր է Հայաստանի համար, այս երկրում, որը պատմական կարևորություն ունի հայ ժողովրդի համար եւ այն գործընթացները, որ սկսվել են այս վարժարանի մանուկները, որոնց երկին, պարին մենք այսօր ականատես եղանք, ուրախության ականատես եղանք եւ նաեւ համայնքը եւ համայնքի երևելիները Տիկին Սոնյայի գլխավորությամբ եւ մյուսները կարողանան եւ հայր սուրբի այսպես հոգեվոր օժանդակությամբ կարողանան տանել դեպի նաեւ ապագա եւ որ մենք եկեք նաեւ այստեղ մի այսպիսի միտք կարտահայտեմ, որին հավանաբար տարիներ հետո կարող ենք անդրադառնալ, մի քանի տարի հետո, երբ որ դուք նորից գաք այստեղ, փաստենք այն ժամանակ ինչ ունենք եւ տեսնենք, թե արդյոք մեր կանխատեսումները ինչ կանով արդարացան։ Ես մտածում եմ ամենակիչը 300-350 աշակերտ, աշակերտ մարդասիրած վարժանում հայոց ոգի էություն եւ ամենակարևորը վստահություն, որ մեր գաղտոջախը երբեք չի մարելու։ Բոլորս հուսանք, այդպես պետք է լինի եւ այսօրվա իրողությունները դրա մասին են վկայանում։